Մաթեմատիկա 4-րդ դասարան դաս 11-12 Փակագծեր՝ pmatrix արտահայտություններ։ Սա գործողությունների կատարման կարգն է փակագծերի արկայության դեպքում։ Դու արդեն պետք է կարողանաս ասել եւ կիրառել այս կանոնը։ Արտահայտության արժեքը հաշվելիս փակագծերի արկայության դեպքում նախ հաշվում ենք փակագծերում գրված արտահայտության արժեքը։ Օրինակ 4000-ից հանած փակագծերի ներսում 2492-ին գումարած 798-ը բաժանած 70-ի հավասար է 3953։ Նախ կատարելենք բաժակցերի ներսում եղած գործողությունը։ Այսինքն 2492-ին գումարել ենք 798, ապա, քանի որ բաժանումը առաջնային գործողությունների շարքին է պատկանում, նախ կատարելենք բաժանումը։ Երկրորդ հարցով մեր ստացած պատասխանը բաժանել ենք 70-ի։ II վերորդ հարցով 4000-ից ցանել ենք ստացված պատասխանը։ Վարժություն 79. Հաշվիր արտահայտության արժեքը։ Ես կասեմ միայն գործողությունների հերթականությունը, իսկ դուք անձամբ կհաշվեք։ Նախ կատարելու եք α տարբերակի առաջին օրինակում։ 4000-ից հանելու եք 2676։ Ապա ստացված պատասխանը բազմապատկելու եք 60-ով։ Ես վերջին երրորդ հարցով կատարելու եք գումարման գործողությունը։ Այսինքն, բազմապատկման արդյունքում ստացված պատասխանին գումարելու եք 748։ Երկրորդ օրինակում փակագծերի ներսում ունենք 3 գործողություն, որից 2-ը բաժանման գործողություններ են։ Առաջին հարցով կատարելու ենք 4880-ը բաժանած 80-ի։ Երկրորդ հարցով 244-ը բաժանած 4-ի։ Ապա երրորդ հարցով 4880-ը բաժանած 80-ի պատասխանը բաժանելու ենք մյուս բաժանման պատասխանին։ Եվ վերջին հարցով 62-ը բազմապատկելու ենք մեր ստացած թվով։ Բ տարբերակի առաջին օրինակում նախ կատարելու ենք 4300-ից անած 1200 գործողությունը, ապա ստացված պատասխանը բաժանելու ենք 5-ի եւ վերջում 324216-ից ցանելու ենք մեր վերջին ստացած պատասխանը։ Երկրորդ օրինակում նախ կատարելու ենք փակագծերի ներսում եղած բաժանման գործողությունը։ 42240-ը բաժանելու ենք 60-ի, ապա ստացված պատասխանից ցանելու ենք 704։ Ստացված պատասխանը բազմապատկելու ենք 55-ով։ Եվ վերջում 2154-ից հանելու ենք այն, ինչ վերջում ստացել ենք վարժություն 80 Փորձիր հասկանալ բազմանիշ տիվը երկնիշ թվով բազմապատկման սյունակաձև եղանակը եւ աստղանիշերը փոխարինիր համապատասխան թվանշաններով Տիվը երկնիշ թվով բազմապատկելիս սյունակաձև գրելու դեպքում նախ բազմապատկում ենք միավորով 7-ով ապա տասնավորով 5-ով եւ արդյունքները գումարում այնպես ինչպես ցույց է տրված օրինակում դնում ենք մեկ նիշ խորքից Եկեք փորձենք Նախ կատարենք հատարբերակի օրինակը 423 * 84։ 3 * 4 = 12, 2-ը գրում ենք, 1-ը մտապահում։ 4 * 2 = 8, մենք նելունենք մտապահած 9։ Աստխանիշի փոխարեն գրում ենք 9։ 4 * 4 = 16, մեկն արդեն ունենք, 6-ը գրում ենք աստխանիշի փոխարեն։ Հիմա կատարում ենք 8-ով ու բազմապատկումը։ 8 * 3 = 24, 4-ը գրում ենք աստղանիշի փոխարեն, 2-ը մտապահում։ 8 * 2 = 16, 2-սնելուն ունենք 18։ 8-ը գրում ենք աստղանիշի փոխարեն, 1-ը մտապահում։ 8 * 4 = 32, 1-նելուն ունենք մտապահած 33։ Դա արդեն գրված է։ Հիմա կատարում ենք գումարման գործողությունը։ 2-ը ինքնաբերաբար իջնում է ներքև, աստղանիշի փոխարեն գրում ենք 2 ապա 9-ին գումարում ենք 4, ստանում ենք 13, 3-ը գրում ենք, 1-ը մտապահում։ 6-ին գումարում ենք 8, ստանում ենք 14, 1-ն էլ ունենք մտապահած, 15։ 5-ը գրում ենք, 1-ը մտապահում։ 1-ին գումարում ենք 3, ստանում ենք 4, 1-ն էլ ունենք մտապահած 5, 5-ը արդեն գրված է իսկ 3 ինքնաբերաբար իջնում է ներքև։ Ստանում ենք 35532։ Երկրորդ օրինակը։ 324 * 35։ Նախ կատարում ենք 5-ով բազմապատկումը։ 5 * 4 = 20։ 0-ն գրում ենք աշխանի շի փոխարեն 2-ը մտապահում ենք։ 5 * 2 = 10։ 2-ն ունենք մտապահած 2։ Սա արդեն գրված է։ 5 անգամ 3 = 15։ Մեկնելուն ունենք մտապահած 16։ 1-ը գրված է աստղանիշի փոխարեն գրում ենք 6։ Հիմա կատարում ենք 3-ով բազմապատկումը։ 3 անգամ 4 = 12։ 2-ը գրում ենք աստղանիշի փոխարեն, 1-ը մտապահում։ 3 անգամ 2 = 6, մեկնելուն ունենք մտապահած 7։ Աստղանիշի փոխարեն գրում ենք 7։ 3 անգամ 3 9-ը դա արդեն գրված է։ Գումարում ենք ստացված պատասխանները, 0-ն իջնում է։ 2-ս են գումարում ենք 2, ստանում ենք 4, դա արդեն գրված է։ 6-ին են գումարում ենք 7, ստանում ենք 13, 3-ն են արդեն գրված է, 1-ը մտապահում ենք։ 1-ին են գումարած 9-ը 10, մեկնել ունենք մտապահած 11։ 1-ը գրված է, մյուս 1-ը են գրում ենք աշխանիշի փոխարեն b՝ տարբերակը 5423-ը բազմապատկած 53-ով։ Նախ կատարում ենք 3-ով բազմապատկումը։ 3 անգամ 3 = 9։ Աստղանիշի փոխարեն գրում ենք 9։ 3 անգամ 2 = 6։ Սա արդեն գրված է։ 3 անգամ 4 = 12, աստղանիշի փոխարեն գրում ենք 2, 1-ը մտապահում ենք։ 3 անգամ 5 15 մեկնելուն ունենք մտապահած 16։ Սա արդեն գրված է։ Կատարում ենք 5-ով բազմապատկումը։ 5 * 3 = 15, աշխանիշի փոխարեն գրում ենք 5, 1-ը մտապահում ենք։ 3 * 5 = 2, 10 մեկնելուն ունենք մտապահած 11, 1-ը արդեն գրված է, 1-ը մտապահում ենք։ 5 * 4 = 20, մեկնելուն ունենք մտապահած 21։ 1-ը գրում ենք աստղանիշի փոխարեն, 2-ը մտապահում։ 5 * 5 = 25, 2-ն էլ ունենք մտապահած 27։ 2-ը գրվածը 7-ը գրում ենք աստղանիշի փոխարեն։ Կատարում ենք գումարում։ 9, 6 + 5 = 11, 1-ը գրում ենք 1-ը մտապահում։ 2-ին գումարած 1, մեկ, 3 մեկնելուն ունենք մտապահած 4։ Սա արդեն գրվածը։ 6 + 1 = 7։ Աստղանշի փոխարեն գրում ենք 7։ 1 * 7 = 7, 8-ը արդեն գրված է, 2-ը ինքնաբերաբար իջեցնում ենք։ Ստանում ենք 287419։ Եվ վերջին օրինակը՝ 1240 * 280։ Նման օրինակով բազմապատկում կատարելիս միավորների շարքում ունենք 0։ 0-ներով չենք բազմապատկում։ Եվ հիշում ենք, որ վերջում ավելացնելու ենք 2 հատ 0։ 8 * 4 = 32։ 2-ը գրում ենք հենց 8-ի ներքևում, սա արդեն գրված է։ 3-ը մտապահում, են, մտապահում ենք։ 8 * 2 = 16։ 3-ն էլ ունենք մտապահած 19։ Աստղանիշի փոխարեն գրում ենք 9։ 1-ը մտապահում ենք։ 8, մեկ, 8 * 1 = 8, 1-ն էլ ունենք մտապահած 9։ Սա արդեն գրված է։ Կատարում ենք 2-ով բազմապատկումը։ 2 անգամ 4 = 8։ Սա արդեն գրված է։ 2 անգամ 2 = 4, աշխանիշի փոխարեն գրում ենք 4, 2 անգամ 1 = 2։ Հաջորդ աշխանիշի փոխարեն գրում ենք 2։ Կատարում ենք գումարումը։ 2-ին ոչինչ չունենք գումարելու 2, իսկ դրանից հետո ավելացնում ենք 2 զրոներ աստ խանիշերի փոխարեն, դրանք վերևի զրոներն են, որոնցով բազմապատկում չենք կատարել։ Շարունակում ենք գումարման գործողությունը։ 9-ին գումարած 8, 17, 7-ը գրում ենք մեկը մտապահում։ 9-ին գումարած 4, 13, մենքն ունենք մտապահած 104, 4-ը գրում ենք մեկը մտապահում եւ 2-ին ավելացնում ենք այդ 1-ը, որը մտապահել ենք։ 3. 3-ն արդեն գրված է։ Վարժություն 81. Հաշվիր։ Մենք օրինակն արդեն բացատրեցինք, սրանք ինքնուրույն կբացմապատկեք։ Վարժություն 82. Հաշվիր արտահայտության արժեքը, եթե a = 3400-ի։ Անհայտ թվով կատարվելի գործողությունները, երբ ունենք թվի արժեքը, կատարում ենք այսպես։ Նախ արտագրում ենք գործողությունը, որը մեզ տրված է։ 2458-ը անգամ փակագծերի մեջ a-ի ցանած 3399-ը հավասար է։ Հիմա տեղադրում ենք a-ի արժեքը։ 2498 անգամ փակագծերի ներսում a-ի փոխարեն դրում ենք 3400-ից ցանած 3399-ը։ Փակագիծը փակում ենք՝ դնում հավասարման նշան։ Առաջին գործողությամբ կատարում ենք փակագծի ներսում եղած գործողությունը։ Ապա, ստացված պատասխանը բազմապատկում ենք 2458-ով։ Նույն կերպ վարվում ենք հաջորդ օրինակի հետ։ 1647 անգամ փակագծերի ներսում a-ի ցանած 3400 հավասար է 1647 անգամ տեղադրում ենք a-ի արժեքը։ 3400-ից հանած 3400 Բնականաբար փակագծերի ներսում կատարվող գործողությունը անում ենք առաջինը։ Ստանում ենք 0, 3400-ից հանում ենք 3400, ապա թիվը բազմապատկում ենք 0-ով եւ ստանում 0։ Բ՝ 5642 անգամ a-ից անած 3300։ Դարձյալ դնում ենք հավասարման նշան, արտագրում նույնությամբ a-ի փոխարեն գրելով 3400։ Նախ կատարում ենք փակագծերի ներսում եղած գործողությունը, ապա ստացված պատասխանը բազմապատկում ենք 5642-ով։ Երկրորդ օրինակում դարձյալ նույն կերպ ենք վարվում։ Տեղադրում ենք AI-ի արժեքը իր տեղում, կատարում ենք փակագծերի ներսում եղած գործողությունը, ապա 9999 բաժանում ենք ստացված պատասխանին։ Վարժություն 83։ Փակագծեր դիր այնպես, որ ստանաս ճշմարիտ հավասարություն։ 610 + 300 : 120 : 20 = 810։ Փակագծերը կդնենք 120-ից : 20 արտահայտության մոտ։ Նախ կկատարենք 120-ից : 20 գործողությունը, որովհետև դա կգտնվի փակագծերի մեջ, կստանանք 100։ 610-ը կգումարենք 300, կստանանք 910։ -ը. Ապա 910-ից կհանենք մեր ստացած 100-ը։ Եվ կստանանք 810։ Երկրորդ օրինակում պետք է ստանանք 600։ Փակագծերը կդնենք 300-ից հանած 100 միջակայքում։ Նախ կկատարենք փակագծերի ներսում եղած գործողությունը։ 300-ից կհանենք 100, կստանանք 200։ Ապա 200-ը կបաժանենք 20-ի, կստանանք 10։ 610-ից կհանենք 10-ը եւ կստանանք 600։ Բ՝ տարբերակում։ Պետք է վերջում ստանանք 100։ Դրա համար փակագծերը կդնենք 600-ից հանած 500 միջակայքում։ 600-ից կհանենք 500 առաջին հարցով կստանանք 100։ 100-ը կբազմապատկենք 5-ով, կստանանք 500, ապա 600-ից կհանենք 500 կստանանք 100։ Երկրորդ օրինակում պետք է ստանանք 400։ Դրա համար փակագծերը կդնենք 500-ը բաժանած 5-ի արտահայտության մոտ։ Նախ 500-ը կբաժանենք 5-ի կստանանք 100, 600-ից կհանենք 300, կստանանք 300, ապա կհանենք եւս 100 եւ կստանանք 200։ Դա ճիշտ է։ Կարծում եմ այստեղ գործողության սխալ կա։ Պետք է գումարման նշան լիներ 300-ի եւ 500-ի մեջ տեղում։ Այդ դեպքում հինգ փակագծերը կդնենք 500-ը բաժանած 5-ի գործողության մոտ 500-ը կբաժանենք 5-ի կստանանք 100, ապա 600-ից կհանենք 300 կստանանք 300, իսկ ստացված 300-ին կգումարենք 100-ը, որ ստացել էինք փակագծերի ներսում կատարվելի գործողությունից հետո։ Եվ կստանանք 400։ Վարժություն 84։ Արտահայտիր գրամով նախքան նշված զանգվածների միավորներով արտահայտելը պետք է նախ կարտանք 1 կիլոգրամը հավասար է 1000 գրամի 1 ցենտը հավասար է 100000 գրամի 1 ցենտը հավասար է 100 կիլոգրամի 1 տոննան հավասար, հավասար է 1000 կիլոգրամի 1 տոննան հավասար է 10 ցենտեր 1000 գրամը հավասար է g, 1 կիլոգրամ 100000 գրամը հավասար է 1 ցենտներ 100 կիլոգրամը հավասար է 1 ցենտներ, 1000 կիլոգրամը հավասար է 1 տոննա, 10 ցենտերը հավասար է 1 տոննա։ Այստարբերակում պետք է արտահայտենք գրամով։ 5 կիլոգրամը հավասար է 5 * 1000։ Կստանանք 5000 գրամ։ 7 կիլոգրամ 250 գրամը հավասար է 7 * 1000 + 250։ Չենք ողրանում ստացված պատասխանի մոտ գրել գ։ Այսինքն գրամ։ 5 ցենտները հավասար է 5 անգամ 100 000։ 5 ցենտը 12 կիլոգրամ 60 գրամը հավասար է 5 անգամ 100 000 + 12 անգամ 1000 + 60։ Չենք ողրանում ստացված պատասխանի մոտ գրել գ v tarberak ak arta hayteluynk tsentnerov 5 tonnan havasare 5 ankam 10 50 tsentner 12 tonna 7 tsentner havasare 12 ankam 10 gumarats 7 statsvats patasxani kokh kgrumenk tsentner g tarberakum arta hayteluynk kilogramov 12 tonnan havasare 12 ankam 1000 22 տոննա 5 ցենտները հավասար է 22 անգամ 1000 գումարած 5 անգամ 100։ 25 տոննա 7 կիլոգրամը հավասար է 25 անգամ 1000 գումարած 7։ 4 տոննա 5 ցենտներ 62 կիլոգրամը հավասար է 4 անգամ 1000 գումարած 5 անգամ 100 գումարած 62։ Վարժություն 85։ Կազմիր արտահայտություն եւ լուծիր խնդիրը ինչև ընդմիջում խավեցին 2 տոննա 450 կիլոգրամ խնձոր։ Իսկ ընդմիջումից հետո 100 կիլոգրամով ավելի։ Ամբողջ խնձորը հավասարապես լցրեցին 200 արկղի մեջ։ Քանի կիլոգրամ խնձոր լցրին յուրաքանչյուր արկղի մեջ։ Նախ պետք է իմանանք, թե ընդհանուր քանի կիլոգրամ հավաքեցին։ Դրա համար 2 տոննա 450 կիլոգրամը կվերածենք կիլոգրամի։ 2 անգամ 1000 գումարած 450։ Կստանանք 2450 կիլոգրամ։ Անթмиչումից հետո հավաքեցին 100 կիլոգրամով ավելին։ Կկատարենք 2450-ին գումարած 100։ Կստանանք 2550։ Ապա այդ ամենը տեղավորեցին 200 արկղի մեջ։ Մինչև տեղավորելը պետք է մեր ստացած 2550-ին գումարենք մինչև ընդմիջումը հավաքած խնձորիկ քանակը 2455-ը գումարենք 2550, կստանանք 5000: Ապա 5000-ը կបաժանենք 200-ի, որով պես իմանանք, թե յուրաքանչյուր արկղում քանի կիլոգրամ խնձոր տեղավորվեց: Պատասխանը կգրենք ինքնուրույն: Բ՝ Մայրիկը գնաց 7 տուփ կարակ: Այդ քարաքից 540 գրամն է օգտագործած ղաթա պատրաստելու համար։ Իսկ մնացած 680 գրամը պահեց սառնարանում։ Հաշվիր 1 տուփ քարաքի զանգվածը։ Նախ կգումարենք 540-ին 860։ Ապա ստացված պատասխանը կբաժանենք 7-ին։ Վարժություն 86։ Կազմիր արտահայտություն եւ լուծիր խնդիրը։ Պահեստապետը պահեստում եղած 840 կիլոգրամ շաքարավազից 2 ական կիլոգրամը լծրեց 180 տոպրակների մեջ։ Եվ ուղարկեց խանութ։ Որքան շաքարավազ մնաց պահեստում։ Նախ կկատարենք 2 անգամ 180 գործողությունը, ապա 840-ից կհանենք ստացված պատասխանը։ Բ տարբերակը։ Վարպետը 300 լիտր խաղողի հյութից լծրեց 2 լիտր տարողությամբ 75 շիշ։ Մնացածյութն ալծրեց 3 լիտրանոց շշերի մեջ։ Քանի 3 լիտրանոց շիշ օգտագործեց նա։ Դարձյալ կկատարենք 2 անգամ 75 գործողությունը, ապա 300-ից կհանենք ստացված պատասխանը եւ ինչ որ ստանանք կបաժանենք 3-ի։ Վարժություն 87։ Ասա յուրաքանչյուր սլաքին համապատասխանող տվի հարևան կլոր 100-յակները եւ կլոր 1000-յակները։ Որ կլոր հարյուրյակն է այդ թվին ավելի մոտ։ 6710։ Կլոր հարյուրյակն է 6700-ը եւ 6800-ը։ Ավելի մոտ է 6700-ին։ 6860։ Կլոր հարյուրյակներն են 6800-ը եւ 6900-ը։ Ավելի մոտ է 6900-ին։ Հաջորդ թիվը մեզ մոտ 7000-ն է։ 7000-ի նախորդ հարյուրյակը 6900-ն է, հաջորդը 7100-ը։ Հավասարապես հեռու է 200-յակներից։ Մյուս դիվը 7030-ն է, 7030-ի կլոր հարյուրյակներն են 7000-ը եւ 7100-ը, ավելի մոտ է 7000-ին 7180 կլոր հարյուրյակներն են 7100-ը եւ 7200-ը։ Ավելի մոտ է 7200-ին։ 7290։ Կլոր հարյուրյակներն են 7200-ը եւ 7300-ը։ Ավելի մոտ է 7300-ին։ 8-րդ տիվը մեզ մոտ 7380-ն է։ Կլոր հարյուրյակներն են 7300-ը եւ 7400-ը։ Ավելի մոտ է 7400-ին։ Վերջին տիվը 7490-ն է։ Կլոր հարյուրյակներն են 7400-ը եւ 7500-ը։ Ավելի մոտը 7500-ին։ Իսկ կլոր հազարյակները 6000-ը, 7000-ը եւ 8000-ն են։ Բաժություն 88։ Գտիր այն հնգանիշ թիվը, որի հարյուրյակների կարքում կարքային միավոր չկա։ Այսինքն հարյուրյակների կարքում 0-ը։ Երկրորդ կարքում կա առավելագույն խանակով կարքային միավոր։ Երկրորդ կարգը մեզ մոտ տասնյակների կարգն է։ Առավելագույն թիվը 9-ն է։ Այսինքն կա 9 տասնյակ։ Հազարիակների խանակը պատիկ է 10-ին։ Այսինքն 10000 է։ Իսկ 10000-ավորների ու միավորների գումարը 1 է։ Այսինքն իսկ միավորը մեզ մոտ 0-ն է։ Եթե գումարենք 1-ին 0-ը կստանանք 1։ Թիվը մեզ մոտ կստացվեց 1090 Վարժություն 89 Բերված տվյալներին համապատասխան ասա, թե որ դատողությունն է ճշմարիտ։ Հետագա խնդիրները հաշկանալու համար այս բաժ առաջadrank-ը պետք է ճիշտ կարողանաս հաշկանալ ու կատարել։ Երբ սոնան առաջին անոթից 3 լիտր ջուր լցրեց երկրորդի մեջ, երկու անոթներում ջրի քանակները հավասարվեցին։ Առաջինում կար 3 լիտր ավելի քան երկրորդում։ Առաջինում կար 6 լիտր ավելի քան երկրորդում։ Երկրորդում կար 6 լիտր պակաս, քան առաջինում։ Վարժություն 90։ Աննան կար խային գումարելիների գումարը ներկայացրել էր թվի տեսքով։ Վերականգնիր այն։ 7000-յակ, 800-յակ, 4 միավոր։ Երկրորդ օրինակում՝ 4000-յակ, 200-յակ, 3 տասնյակ, 8 միավոր։ Թիվը կլինի 4238։ Բ՝ տարբերակում 40000-ին գումարած 3000, գումարած 20, գումարած 5 = 43025։ 70000-ին գումարած 1000, գումարած 500, գումարած 10, գումարած 2 * 1։ Թիվը կստանանք 71000 512։ Բաժություն 92։ Շարունակելով 1-ը մյուսին լրացրեք վանդակները։ 4200-ը բաժանած 70-ի ստանում ենք 60։ 60-ը անգամ 50 = 3000։ 3000-ը բաժանած 300-ի 10-ը։ 10-ը անգամ 560 = 5600։ 5600-ը բաժանած 80-ի 70։ 70 * 60 = 4200։ 4200 * 100 = 420000։ 420000-ը բաժանած 60-ի 7000։ Վարժություն 93։ Կարդա մեկնաբանությունները եւ լույսիր խնդիրները։ Ուղանկյան հանդիպակաց կողմերն իրար հավասար են։ Ուղանկյան պարագիծը հավասար է նրա լայնության եւ երկարության գումարի կրկնապատիկին։ Ուղանկյան մակերեսը հավասար է նրա երկարության եւ լայնության արտադրյալին։ Ատարբերակում՝ հաշվիր 15 սանտիմետր եւ 20 սանտիմետր կողմերով ուղանկյան պարագիծն ու մակերեսը։ Պարագիծը հաշվելու համար պետք է գտնենք հետեւյալ արտահայտությունը։ Փակագծերի ներսում 15 * 20 փակագիծը փակում ենք անգամ 2։ Ստացված պատասխանի կողքը չենք մորանում գրել սանտիմետր։ Մակերեսը հաշվելու համար կատարում ենք 15 * 20 գործողությունը։ Բ՝ տարբերակում։ Հաշվիր 20 սանտիմետր կողմով քառակուսու պարագիծն ու մակերեսը։ Պարագիծը գտնելու համար անում ենք 20, -20 * 4 ինչու միанգամից 20-ը անգամ 4, որովհետև քառակուսու բոլոր կողմերը իրար հավասար են։ Կարիք չկա գրենք 25 * 20, վերցնենք փակագծերի մեջ եւ բազմանոցն ենք 2-ով միанգամից գրում ենք 20 * 4։ Իսկ մակերեսը գտնելու համար կատարում ենք 20 * 20 գործողությունը։